Արգելի ու սիրելի մեր հայրենակիցներ, արդեն առավոտից, ինչպես տեղյակ եք, հակակոռուպցիոն կոմիտեն, ոստիկանությունը, երևի նաև ազգային անվտանգության ծառայությունը սկսել են իրենց բիրտ ճնշումները Գյումրու ընտրություններում ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների, ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ։ Այսօր առավոտվանից Մարտուն Գրիգորյանի բոլոր շտաբների մոտ արդեն գտնվում են ոստիկանական ծառայողներ, փակել են շտաբները, մարդկանց շարժը չեն թողնում, այցելություններ են արել նաև Մարտուն Գրիգորյանի տուն, ավելին կա տեղեկություն նաև, որ փորձում են Մարտուն Գրիգորյանի ընտանիքի անդամների հետ կապված որոշակի հետապնդումներ իրականացնեն, այսինքն այս իշխանությունը, որ իշխանություն բառն էլ ափսոս ասել է սրանց հետ կապված, որոշել է, որ պիտի այդպես Գյումրի ընտրություններում կիրառի ամենազզվելի միջոցները իրավապահներին հանի էսենց հարձակման ուղարկի ընդդիմադիր գործիչների նկատմամբ Գյումրում, որպեսզի կարողանա իր համար ցանկալի արդյունք, իր սարիքի համար ցանկալի արդյունք ապահովի։ Ենթադրում եմ, որ բոլորդ էլ տեսել եք այդ հակակոռուպցիոն կոմիտեի կողմից տարածված տեսագրությունը կամ հաղորդագրությունը, պիտի միանշանակ ասեմ, որ այդ տեսագրության մեջ Մարտուն Գրիգորյանի վերաբերյալ որևէ տվյալ գոյություն չունի, բայց նաև պիտի հիշեցնեմ մի բան կար, զարմանահրաշ դիտորդական խումբ կար Դանիել Յոնիսյանների ու տենց այդ տիպի մարդկանց կողմից իրականացվող, ինչ էին արել, վերցրել էին Մարտուն Գրիգորյանի մի տեսահոլովակ, որտեղ որ Մարտուն Գրիգորյանը ներկայացնում էր իր երբեմնի կամ տարիներ շարունակ կատարած աշխատանքները եւ որպես նախընտրական քարոզարշավ ցույց էր տալիս, այս դիտորդական առաքելությունը կամ դիտորդական խումբը որոշեց, որ պիտի հաղորդում ներկայացնի հանցագործության մասին, որ իբր թե ընտրական կաշառքներ, ընտրական խոստումներ, քարոզչական տեսակ հանցագործություններ կատարելու կասկածանքի երևույթ այդպիսի հանցագործություններ կատարելու համար հաղորդում ներկայացնի, այսինքն այդ դիտորդական առաքելությունը շատ սինխրոն աշխատում է այս իշխանությունների հետ այն իմաստով, որ տալիս է հնարավորություն ենթադրյալ հանցագործության հիմքով խուզարկությունների թույլտվություններ ստանալու, անձանց ձերբակալելու թույլտվություններ ստանալու, մի խոսքով են ակնկալելի, սպասելի քաղաքական հետապնդումներն են Գյումրու ընտրություններից ընդամենը 2-3 օր առաջ, որով փորձելու են կոնկրետ Մարտուն Գրիգորյանի նպատակ ունեն ճնշելու, որպեսզի վերջինս որևէ եղանակով նահանջի կամ, չգիտեմ, չմասնակցի օրինակ այդ ընտրություններին։ Հիմա այս բանը ես ուղևորվում եմ Գյումրի, ճանապարհին եմ, գնամ որպեսզի տեղում հասկանամ, թե ինչ իրավիճակ ունենք, ինչ է կատարվում, տեղեկություններ եմ ստանում, որ բոլոր նախընտրական շտաբները ոստիկանական ուժերով շրջափակել են, փակ են պահում, չեն թողնում, որպեսզի մարդ մոտենա։ Մի խոսքով հասնեմ տեղ արդեն ավելի հասկանալի լինի, բայց նորից եմ ուզում հիշեցնել, որ այս իշխանության ձեռագիրը արդեն իսկ բոլորիս հայտնի է, մենք այս ամեն ինչը սպասելի էր, պատրաստ էինք Մարտուն Գրիգորյան եւ մնացած բոլոր թեկնածուներն էլ բազմիցս դրա մասին ասել են, որ միշտ պատրաստ ենք, որ լավ էլ գիտակցում ենք, որ գալու եք մեր հետևից, որ փորձելու եք մեզ ճնշել, ձերբակալել, կալանավորել, այդ ձեր ձեռագիրն այն Վանաձորի օրինակ է, եկեք հիշենք։ Մի խոսքով, որևէ նոր բան չկա այս իշխանության վարած ժողովրդավար քաղաքականության մեջ, ամենաժողովրդավար քաղաքականության մեջ։ Հետևաբար եւ հիմա պիտի փորձենք նախ պիտի փորձեմ այս մեքենային հիմա անցնեմ, որպեսզի կարողանամ ճանապարհը շարունակեմ։ Պիտի փորձենք այս ամեն ինչը ինքնավորապես ցույց տանք, որ անհետեցություն է, բայց ամբողջ խնդիրը գիտեք ինչն է, ժողովուրդ, որ այս ամբողջ ընթացքում հիմա իրանք փորձելու են իրավական այդ գործիքների միջոցով ճնշումների ենթարկել մարդկանց, օրինակ չեմ բացառում, որ Մարտուն Գրիգորյանին կարող է ձերբակալեն, թե օրենքը իհարկե այդպիսի իրավունք լիազորություն չի տալիս, որտեղ Մարտուն Գրիգորյանը չմոռանանք, որ պատգամավոր է եւ պաշտպանված է պատգամավորական անձեռնմխելությամբ, բայց դες իշխանությունների համար մենք վաղուց համոզվել ենք, որ այդպիսի սահմանափակումներ կամ սահմանադրությունը ոնց կարող է աշխատի այս իշխանություններին։ Ես մոտավորապես 40-45 րոպեից արդեն կլինեմ Գյումրիում եւ լրացուցիչ կտեղեկացնեմ այլ լուրերի մասին։